հարգելի պատգամավոր, արդյոք չեք կարծում, օրինակ, որ շատ ճիշտ է վարվել նախարարությունը, որ քաղաքական դարտապատճառներով չի հեռացրել ոչ մի ուսանողի։ Կարծում եմ, որ դուք որպես անձնավորություն, որը 95 թվականին, 95-ին թե 96-ին քաղաքական դրդապատճառներով հեռացվել է Երևանի պետական համալսարանից, պետք է ողջունեք, որ քաղաքական դրդապատճառներով այլևս ոչ մի ուսանող չի հեռացվի որևէ ուղից։ Կարծում եմ, որ հարցադրման սրությունը բացարձակ կապ չունի հարցադրման էության հետ, հատկապես որ շեշտել, հետո դա հետաքրքրում է նաև քաղաքապետի, Երևանի քաղաքապետի ատենախոսյան բովանդակությունը, ապա այն անցել է այսպես կոչված սև ռեցենզենտի ձեռքերով և հաստատվել է որպես համապատասխան մասնագիտական շիֆրին բավարարող և համապատասխան չափանիշներին համապատասխանող գիտական գործունեության արդյունք։ Այս պահին այս քանը շնորհակալ եմ։ Երրորդ խոսափող։ Պարոն Աշոտյան, երբ որ ես ուզենամ մարդ հավաքել, ես հավատացեք այնքան մարդ կհավաքեմ ու համոզված եղեք, այդ օրը ձեզ հաստատ դուր չի գա։ Ես առաջին։ Երկրորդը, դուք խոսում եք հանցագործություն կատարած մարդկանց մասին։ Այդ կարող է մարտի 1-ի մարդասպաններն էլ են ներողություն խնդրել, դրա համար ձեր իշխանությունը միջև հիմա սպանությունները չի բացահայտում։ Ինչ խնդրել։ Քրեական հանցագործությունը ենթադրում է քրեական գործի հարուցում և համապատասխան պատիժ։ Ինչ վերաբերում է գիտական գործունեությանը, ուրեմն ես հենց այդ եմ ասում, այսինքն այստեղ այդ գործունեությունը դուք համարում եք գիտական, լրագրողներին հայհոյելը գիտական, գյուղակադեմիայի ուսանողական խորհրդի անդամները փողոցային հայհոյանքներով փողոցում աղմուկ են սարքում, ես հենց այդ եմ ասում, ձեր գործունեության արդյունքում Հայաստանի Հանրապետությունում դա համարվում է գիտական գործունեություն։ Ինչ վերաբերվում է Տարոն Մարգարյանի ատենախոսությանը, ես մեր հանձնաժողովի նիստում ասել եմ, ասում են դե Տարոն Մարգարյանի ատենախոսությունը կարող է կարդալ, լավ ատենախոսությունը, ես ասում եմ իհարկե լավ ատենախոսությունը, ուղղակի պետք է պարզել ով ա գրել այդ ատենախոսությունը, պրոբլեմը հենց սրա մեջ է, որ երբ որ դուք ձեր հանրապետական բրիգադներին փակում եք, որ լրագրողները հնարավորություն չունենան, տեսնեն Տարոն Մարգարյանը ինչպիսի դժվարությամբ է կարդում այդ բանը, այդ ատենախոսությունը և ձեռքերը ինչպիսի դողով, այ խոսքը այդ իրավիճակի մասին է։ Ինչ վերաբերվում է տոնին խորհրդարանի, հա, ձեր կառավարության անդամներին ավելի լավ է սովորացրեք խորհրդարանի հետ ինչ տոնով է պետք խոսալ։ Ընդհանրապես խորհրդարանը և Հայաստանի քաղաքացին ձեր իշխանության, ձեր կառավարության հետ խոսելու է այն տոնով, ինչ տոնով դուք եք խոսում։ Ինչ վերաբերում է ձեր հետագա գնահատականներին, պարոն Փաշինյան, ապա նորից պետք է շեշտեմ, ինչ եք ուզում ասել, ինչքան մարդ պետք է հավաքեք, որ ես վախենամ, ինչքան մարդ պետք է հավաքեք, որ մի ենթադրեք, ինչքան մարդ պետք է հավաքեք, որպեսզի մարդի 1-ի կրկնություն փորձեք բերել, ինչքան մարդ պետք է հավաքեք, որպեսզի Հայաստանում փորձեք կրկնել այն դեպքեր, որոնց վրա միջև այսօր փորձում ենք կապիտալ հավաքել, դուք և ձեր կողմից ներկայացվող քաղաքական ուժը, ինչքան մարդ պետք է հավաքեք, որպեսզի մարդի 1-ը դարձնելով կներեք բարիս համար 1000 ու մի ներողություն, այդ ողբերգության հետ կապված հիշողությունների մոտ ավելի թարմ են երևի թե կան ձեզ մոտ, բայց ինչքան կարելի է մարդ հավաքել, որպեսզի մարդի 1-ը դարձնել քաղաքական նոր տարի, որ մարդի 1-ից առաջ սկսել դրա մասին հիշել, իսկ մարդի 1-ից հետո ձեր խմբակցության անդամները որոշ նստեն սակարկեն, թե վաճառվում է մարդի 1, վաճառվում է մարդի 1 ակցիան։ Եթե խոսում ենք քաղաքականացված ուսանողների մասին, ապա ուրախ եմ, և որ հիմա պետք է շեշտեմ, որ Հայաստանի Հանրապետության ամենաքաղաքականացված ուսանողը, ավելի ճիշտ ուսանողուհին, ձեր խմբակցության անդամ, հարգելի տիկին Լյուդմիլա Սարգսյանն է, որը ուսանող է և ամենաքաղաքականացվածն է, որտեղ ամենաանդիմադիր խմբակցությունից մեկի միակ ին պատգամավորն է։ Դուք չակնարկեցիք, չպատասխանեցիք նաև իմ ակնարկին, արդյոք արժե մարդ հեռացնել, հաշվի առնելով ձեր անձնական փորձը քաղաքական հալածանքների ենթարկվելու դեռևս 95-96 թվականների։ Արդյոք դուք կարծում եք, որ գիտական գործունեության մասին կասկածներ հայտնելով, թե ով է գրել, չեք ստեղծում մեկ այլ հարթակ, երբ որ պետք է ինքներդ պարզեք և ասեք ով է գրել, եթե կասկածներ ունեք։